Պարզապես պատկերացրեք, դուք գալիս եք սահմանային անցակետ, ներկայացնում եք ձեր փաստաթղթերը և մաքսատան աշխատակիցն ասում է. Մեկ պատուհանամակարգով լրացված ձեր բոլոր տվյալները ճիշտ են, մաքսազերծումն ավարտված է և դուք կարող եք անցնել սահմանը։ Մաղթում ենք ձեզ հաջողություն բիզնեսում։ Պատկերացնում եք, այլևս պետք չէ յուրաքանչյուր փաստաթղթի ստացման համար տարատեսակ դիմում հայտեր լրացնել, շրջել տարբեր գերատեսչություններով անհրաժեշտ փաստաթղթերը լրացնելու և արտոնագրերը ձեռք բերելու համար, երկար ժամանակ և ռեսուրսներ ծախսել, արդյունքում կորցնելով ներկրված ապրանքի արժեքն ու պիտանելիությունը։ Այժմ արդեն այս խնդիրը լուծելի է, նույնիսկ առանց երազելու։ Թույլատրական փաստաթղթի ստացման գործընթացը, ինչպես նաև մաքսային ծառայությունների մատուցումն առավել հասանելի, արագ և պարզ դարձնելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության և Եվրոպական Միությունը Հայաստանին աջակցություն էլ կառավարմանը ծրագրի մեկ պատուհան համակարգի շրջանակում ստեղծվեց միասնական հայտ ենթահամակարգը, որը հասանելի է յուրաքանչյուր տնտեսվարողին անկախ գտնվելու վայրից և ժամանակից։ Միասնական հայտի առավելություններն են. մուտքագրված բոլոր տվյալների հիման վրա մաքսային ձևակերպումներ իրականացնելու համար անդրաժեշտ բոլոր հայտերի ինքնաշխատ ձևավորում, մուտքագրված տվյալների հիման վրա տեխնիկական անդրաժեշտ ստուգումների իրականացում, ընթացիկ կարգավիճակին առցանց հետևելու և կողմերի միջև առցանց հաղորդագրություններ ուղարկելու հնարավորություն, մեկ պատուհանամակարգի շրջանակներում ցանկացած այլ փոփոխությունների վերաբերյալ ծանուցման ստացում էլ պոստի կամ SMS հաղորդագրությունների միջոցով, առաջացած բոլոր պարտավորություններին ծանոթանալու և առցանց մարելու հնարավորություն։ Օգտվելով միասնական հայտ համակարգից կունենանք թույլատվական փաստաթղթի ստացման արագ և պարզ գործընթաց, արտահանման, ներմուծման, տարանցման պարզեցված գործընթացներ, նվազագույնին հասցված պետական մարմինների հետ շփում, խնայած ժամանակ և ֆինանսներ։ Մեկ պատուհան համակարգ, պատուհան դեպի ավելի մեծ աշխարհ։